Սիրելի ուսանողներ, մեզ թույլ չեն տալիս պարգևատրել Հայաստանի լավագույն ուսանողներին։ 2025 թվականի ավարտին Սարգիս Կարապետյան հիմնադրամը, ինչպես բոլորը գիտեն, մեկնարկեց Հայաստանի 100 լավագույն ուսանող մրցույթը։ Մենք 7000-ից ավելի դիմում ստացանք։ Մասնագիտական հանձնաժողովը ահռելի աշխատանք կատարեց և նույնիսկ մենք ընտրել էինք արդեն ձևաչափ, թե ինչպես էինք ամփոփելու արդյունքները։ Բայց 2026 թվականի փետրվարի 6-ին Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրեց Ազգային ժողովի հերթական ընտրություններ անցկացնելու հրամանագիրը, որի բերումով ուժի մեջ մտած կարգավորումները թույլ չեն տալիս մեր հիմնադրամին իրականացնել մեր մրցույթի ամփոփումը մինչև ընտրությունների ավարտը։ Դուք իհարկե կհարցնեք, թե արդյոք մենք չգիտեինք, որ նման հրամանագիր է ստորագրվելու։ Իհարկե գիտեինք, բայց այս անգամ այդ հրամանագիրը ստորագրվել է մեկ ամիս ավելի շուտ, քան անցյալ անգամվա ընտրությունների։ Սիրելի ուսանողներ, մենք վստահեցնում ենք ձեզ, որ ընտրություններից հետո, անկախ ընտրությունների արդյունքներից, մենք կհասցնենք ավարտին մեր ծրագիրը և դուք կստանաք ձեր արժանի պարգևները։